Նորից շնորհավորում ենք այս հաղթանակի կապակցությամբ, ինչպես տրվեց այս մեդալը ձեզ։ Սպասված մեդալ էր այս մրցումների հետ կապված, աշխատել ենք շատ, բայց այս մեդալը դեռ վերջ չի, մենք ունենք մրցումներ, հուսամ արդեն մեր արդյունքները կբարելավենք ու կձգտենք ավելի մեծ մեդալների, քանակները կշատացնենք մեդալների։ Բոլորը մարզիչները անխտիր գովասանքի խոսքեր են ասում ձեր հասցեին, դա պարտավորեցնող է, օգնում է, թե լարվածություն եք զգում դրանից։ Առաջինը նախ պարտավորեցնող է, որպեսզի նրանց սպասելիքները մենք արդարացնենք արդեն ու ձգտենք անել ամեն ինչ, որպեսզի նրանք մյուս մրցելուտներից գոհ մնան մեզնից։ Լավ, իսկ ընդհանուր վարժություններում ավելի մեծ մեդալի հավակնորդ կարող էիք լինել, մի փոքր չբավարարեց, ինչ-որ բանի համար ափսոսում եք հիմա։ Ճիշտ ասած, այդքան էլ ափսոսանք չկա, որովհետև դեռ ժամանակ ունեմ մեծ ասակների մրցումների ժամանակ մեծ մեդալներ նվաճել, ամեն ինչ դեռ առջևում է, կպայքարեմ, կաշխատեմ շատ, շնորհակալ եմ իմ մարզիչներից։ Շնորհակալություն։